որպես կանոն դասական են համարվում կամ համաշխարհային հռչակ ձեռք բերում իրենց մի շարք ստեղծագործությունների գնահատմամբ կամ գրական որոշակի ճանապարհի հաշվարկով, բայց գրականության պատմությունը գիտի նաև բազմաթիվ օրինակներ, երբ այս կամ այն գրողը հայ կամ համաշխարհային այդպես հռչակ է ձեռք բերել մեկ վեպով կամ մի քանի պատմվածքով կամ ընդհանրապես մեկ բանաստեղծությամբ։ Ինչպես է այսպես ստացվում, ինչպես է հաջողվում այս գրողներին այդպես հայտնի դառնալ, սիրվել, ընթերցվել մեկ կամ մի քանի այսպես գործերով։ Մեկ ստեղծագործությամբ հայտնի հեղինակներին այսօր զուգահեռ քննարկելու ենք եւ ընթերցելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն Արքմենիկ։ Մենք գտնվում ենք գրականության եւ արվեստի թանգարանում, գրական մեր հայ գրականության ուրեմն հեղինակների մասունքների մեջ։ Դու հիշում ես այդպիսի օրինակներ հայ գրականության մեջ, երբ գրողը հայտնի է դարձել եւ այսօր էլ հայտնի ու սիրված է մեկ ստեղծագործությամբ։ Իհարկե կարող ենք հիշել հեղինակների, որոնց մասունքները այստեղ չեն գտնվում եւ նրանց ձեռագրերն էլ այստեղ չեն գտնվում, այլ պահվում են մեկ այլ գրական թանգարանում Մատենադարանում, մեր Միջնադարյան պատմագիրներ, էլի շատ ու շատ հեղինակներ հայտնի են գրեթե մեկ գործով հիմնականում։ Այստեղ կարող ենք ասել իհարկե, որ գրականության պատմությունը չի պահպանել, այն ժամանակ ձեռագրերի ստեղծման բարդ պրոցեսներ կային, մարդը ամբողջ կյանքում կարող էր մի գործի վրա աշխատել, գրականության այն ընկալումը չկար, բայց փաստորեն այդ տեսակ օրինակներ էլ ունենք։ Բուզանդ, Ղազար Փարպեցի։ Այո, շատ կարևոր հարցադրում է, որը միանգամից փոխում է այն ընկալումը, որին առերևույթ հիմա սպասում է հեռուստադիտողը, թե ինչ են քննարկելու, որտեղ եթե մենք շեշտը դնենք իսկապես կյանքում ընդամենը մեկ ստեղծագործություն գրած եւ դրանով հայտնի դարձած հեղինակների վրա, գուցե մեր զրույցը շատ արագ սպառենք, բայց քո բերած օրինակը միջնադարյան մեր պատմագիրների, տաղասացների եւ մյուսների դա ֆենոմենալ հատկանիշ է հասկանալու այս երևույթի օբյեկտիվ կողմը։ Ահա, դու նշեցիր, որ գուցե չեն պահպանվել, որ գուցե ինչ-որ անհետացել են կամ չգիտեմ եւ այլն, բայց ես կարծում եմ, որ սրա մեջ մի շատ կարևոր խորհուրդ կա։ Եթե պետք լինեին պահպանվել, հավատա կպահպանվեին։ Մեծավ մասամբ դա եւ խորենացու դեպքում եւ Բուզանդի դեպքում եւ հատկապես մի քիչ ավելի ուշ միջնադարի մեր հատկապես տաղասացների դեպքում, որովհետեւ տեխնոլոգիաները փոխվել են, հա, պահպանման ձևերը փոխվել են, բայց արժեքը մնացել է, պահպանվում, մնում, հայտնի է դառնում, հեղինակին հանրաճանաչ է դառնում, այն ինչ որ արժեքավոր է։ Այլ հարցև, երբ որ Երևան եկավ գիրքը տպագիր, երբ որ Երևան եկավ մամուլը, որտեղ իհարկե չէր կարող խուսափել երևալուց եւ պահպանվելուց, բայց այստեղ էլ մի շատ կարեւոր բան հաշվի առնենք, գլոբալ շատ քիչ կան համաշխարհային գրականության մեջ, այդ թվում նաև այ գրականության մեջ, որ գրել են ընդամենը մեկ բանաստեղծություն, բացառված է, բայց մեկ բանաստեղծությամբ, մեկ պատմվածքով, մեկ վեպով հայտնի դառնալու փաստը ինքնին խոսուն է, շատ այդպիսի դեպքեր կան, նույն եթե հիմա հիշենք Սմբատ Շահազիզին օրինակ, նրա երկերի լիակատար ժողովածուն առնվազն մի 2-3 հատոր կազմում է, եթե նամակագրական ժառանգությունը մյուսները հաշվի առնենք, բայց այսօր շատ խիստ նեղ մասնագիտական շրջանակներ են հիշում նրա օրինակ Զեյթունին նվիրված բանաստեղծությունը, Լևոնի Վիշտը պոեմը։ Լևոնի Վիշտը կարող է հիշեմ պոեմը, բայց բանաստեղծները ամենայն դեպս գիտեն, բայց լայն հարությունը քիչ թե շատ գիտի նրան երազ միայն ու միայն երազ բանաստեղծությամբ։ Այստեղ դերը խաղացել նաև գուցե երգ դառնալը։ Ես ուզում եի դա շեշտել, մենք այս ճանապարհին չմոռանանք, որ շատ հայտնի բանաստեղծություններ կան, որոնք հայտնի են ոչ թե ինքնին, այլ երգ դառնալու կամ այլ հանգամանքներով առաջ մղվելու պատճառով։ Այդ նույն օրինակը կարող ենք բերել, օրինակ Միքայել Նալբանդյանն ունի հրաշալի բանաստեղծություններ, մի քանի դեպ շատ չեն։ Դες մինչև Հայաստանի անկախությունը դրանից էլ բազմաթիվ տարիներ հետո ավելի շատ Միքայել Նալբանդյանը ասոցացվում էր ազատություն բանաստեղծության հետ, շատ քիչ նաև մանկության օրեր, բայց երբ որ Հայաստանը անկախացավ, մեր պետության հիմնը դարձավ նրա իտալացի աղջկա երգը բանաստեղծության որոշակի հատված, ապա այսօր Միքայել Նալբանդյանի անունը ասոցացվում է բնականաբար իտալացի աղջկա երգեր։ Եվ նաև ազատություն։ Այո, ուստի մեկ բանաստեղծությամբ մեկ գրքով հայտնի դառնալու փաստը նաև կարող է, այսպես ասեմ, շարժական լինել, ես մի շատ հատկանշական օրինակ հիշեմ։ Իսկական մի ժամանակ այլ կերպ է ընթերցվել, այլ գործեր են առանձնացվել, մեկ այլ իրականության մեջ այլ։
Տարածող շրջանակներն շատ կարևոր դեր ունեն։ Մի հատկանշական օրինակ հիշեմ, օրինակ 1880-ականների մեր արևմտային սերունդը ընդհանուր մինչև 20-րդ դարաշրջանի 10-ական թվականներ ուներ ողջույնի ձև, որը հնչում էր այսպես. «Ատե, բայց մի մոռնար ձեզ»։ Սա Արշակ Չոպայանի մեկ բանաստեղծություն է, գիտենք Արշակ Չոպայանը մեծ քննադատ, եղագետ եւ այլն, քչերը նույնիսկ գիտեն, որ նա նույնիսկ բանաստեղծություններ է գրել, բայց ահա կոնկրետ որոշակի շրջանակ այդ բանաստեղծությունը ընկալելով որպես իր ողջունի ձև կարողացել է մինչև մեր օրերը միտող է մնացել։ Այդ տեսակ օրինակներ էլ կան, օրինակ ռուս գրականության մեջ, երբ որ բանաստեղծի անունը ընդհանրապես հայտնի չէ, դրա միտողը այդպես մնացել է, օրինակ как хороши, как свежие были розы։ Ոչ ոք չի հիշում, բայց Տուրգենևի շնորհիվ իմիջիայլոց այս հաղորդման թեման ծնվեց հենց այս բանաստեղծության հետ կապված զրույցից, որ մենք ունեցանք արդեն ցավոք մեզ հետ չէ, մեր ծրագրերի տնօրեն Շողակաթերոստանգերության Արա Գալոյանի հետ եւ նա խորհուրդ տվեց անդրադառնալ այս թեմային։ Իրականում հետաքրքիր է, թե ինչպես մեկ բանաստեղծությունը կամ մեկ տողը կարող է այլ հանգամանքների բերումով դառնալ հայտնի։ Հետագայում մենք կարող ենք տեսնել արդեն 20-րդ դարում եւ համաշխարհային գրականության մեջ, ամերիկյան գրականության մեջ օրինակներ, երբ որ ֆիլմերն են նպաստում, որպեսզի այս գործերը հայտնի դառնան, բայց սա չի նշանակում, որ այս գործերը գեղարվեստական այդպես արժանինքներ չունեն։ Իրապես նրանք մեծ մասամբ ունեն այդ արժանինքները, բայց ֆիլմերը, մեդիան էլ ավելի է նպաստում այս գործերի հայտ գալը։ Իհարկե այն հանգամանքը, որ մեկ գործ է թողել կամ քիչ է ստեղծագործել, պայմանավորված է նաև, այսպես ասած, կեցության անխուսափելի հանգամանքներով, այսինքն մարդիկ շուտ են մահանում եւ չեն հասցնում, այդպիսի օրինակներ էլ կան, օրինակ Բրոնտե քույրերից Էմիլի Բրոնտեի մեկ դարավանդը եւ հրատարակության տարի կամ մյուս տարի նա արդեն մահանում է եւ չի հասցնում ստեղծագործել, ավելին ստեղծել, բայց մյուս կողմից էլ օրինակ կենսագիրները պատմում են, որ շատ նրանփոփ էություն ուներ, այդպես ի տարբերություն օրինակ Շարլոտի եւ այլնի, ըստ այդմ էլ հնարավոր է, որ սա թույլ չի տալիս նրանց հետագայում ստեղծագործեն։ Էլի օրինակներ ունենք, որ առաջին այդպես մեծ աղմուկ բարձրացած գրքից հետո հեղինակները ուղղակի փակվում են, ճգնավոր են դառնում եւ չեն ցանկանում առնչվել արտաքին աշխարհի հետ։ Ամենահայտնի օրինակը ամերիկացի գրող Ջերոմ Դեյվիդ Սելինջերն է եւ նրա ամենահայտնի գործը ուրեմն Տարեկանի արտում անդունդի եզրին կամ Փրկիչը տարեկանի արտում այդպես վեպը, գիտենք, որ դրանից առաջ էլ էր նա ստեղծագործել, դրանից հետո էլ պատմվածքներ հրատարակում է, բայց հետո փակվում է ամբողջ աշխարհից եւ ամբողջ կյանքի ընթացքում այլևս մեծ այդպիսի գործ չի ստեղծում։ Այստեղ հոգեբանական ինչ-որ խնդիր կա։ Իհարկե գիտենք, որ նա ինչ-որ միստիկ, կրոնական ուղղությունների մեջ է խորամուկ լինում, փառքից է խուսափում, ընդհանրապես փաստորեն դա հակազդեցություն է, մարդիկ ձգտում են այդ փառքին, բայց երբ որ այդ փառքը լինում է, կամ ուրիշ մի խնդիր, ուղղակի մտածում են, որ այլևս այդ արժեքի գործ չեն կարող ստեղծել կամ չեն ստեղծում եւ չեն հրատարակում։ Ես ինչու իմ խոսքի սկզբում նշեցի, որ այդտեղ շատ ավելի խորքային են հարցերը, քան մեկ գործով հայտնի դառնալ, որտեվ եւ դարերն են արժեքաբանորեն առանձնացնում եւ կա նաեւ հետադարձ անդրադարձը, հա, ստեղծել կյանքի գործ կամ անակնկալի գալ որևէ գործի հաջողությունից, հա, ինչը իմ կարծիքով կատարվեց Սելինջերի հետ եւ մեր հայ գրականությունն էլ նման օրինակներ շատ տվել է, երբ որ առաջի գրքերից հետո այլևս չես տեսնում այն թափը, այն ուժը եւ այլն, որը դու ձգտում ես ներդնել գրականության մեջ եւ ի վերջո կա նաեւ մի շատ տարածված այսպես տեսակետ, որ տարբեր ձևակերպումներով, տարբեր մոտեցումներով գրեթե աշխարհի բոլոր գրողները ասել են, որ այդ բոլոր տարբեր գործերը իրականում մի մեծ գործ ստեղծելու, մի մեծ տեքստի, մի մեծ բնագիր ստեղծելու շուրջ ստեղծված այդ տվայտանքներ են։ Այնպես որ եթե գանք հիմա հետ գանք էլի կոնկրետանանք մեկ գործի վրա, էլի ես կուզեի օրինակ հայ գրականության օրինակով դիտարկենք, թե որ գործերն են իսկապես դառնում հանրահայտ մեկ ստեղծագործություն։ Եվ մենք այստեղ կտեսնենք մի շատ կարևոր բան, ողբերգական հատակ։ Տես, Գևորգ Դոդոխյանի գործը շատ հայտնի ծիծեռնակ դու գարնանց տիրուն թռչնակ, հա, եւ այլն։ Սա ըստ էության մի բանաստեղծություն է, որը եթե այսօր էլ նայես, նույնիսկ այն օրվա հայացքով, արվեստի տեսանկյունից, չգիտեմ, ինչ որ գեղագիտական խորքերի մի փայլուն բան չի, բայց այս բանաստեղծությունը ծնվել է շատ ճիշտ ժամանակին եւ արտահայտել է ոչ թե 1, 2, 10, 20 մարդու հոգու ընդհանրացում կարոտ, այլ
ըստ ընթանացել է մի ամբողջ ժողովրդի տվայտանքները եւ այդ առումով է դարձել հայտնի։ Կա արևմտային գրականության մեջ Գարեգին Պեշկոթուրյանի օրինակը, որի սրինգը ըստ էության լավագույնը չէ տեսակ բանաստեղծություններից, բայց իր թողած ազդեցությամբ հետագայում եւ հատկապես մեծարենցի բանաստեղծության վրա, Հերանուշ Արշակյանի բանաստեղծության վրա, հատկապես Մաթեոս Զարիֆյանի բանաստեղծության վրա պոետներ, որոնք ահա ունեին ճակատագրի որոշակի նույնականություն եւ այդ արևմտահայ բանաստեղծության թշնամի թոքախտի, այդպես ասենք, տարածության մեջ էին ստեղծագործում, բնական է այդ բանաստեղծությունը պետք է դառնար հայտնի։ Դες բարեբաստիկ այլ զարգացումների դեպքում Պեշկոթուրյանը կմնար անհայտ, այդ բանաստեղծել այսօր չէին կիմանա վերնագիրը, բայց ստեղծած ավանդույթն է այդ բանաստեղծությանը դարձնում հայտնի, բայց ելի մեջը կա շատ մեծ ողբերգական հատակ։ Հիմա ես կուզեի նաև դիտարկենք այն մյուս հարցը, թե ինչպես է գրողը ստեղծում շատ գործեր, բայց մեկ գործով է այնուամենայնիվ դառնում հայտնի, որովհետև սա էլ հատուկ ֆենոմեն է, ի վերջո ես էլ եմ ասում, բացառված է, որ բանաստեղծը կամ արձակագիրը այդ մի գործը գրած լինի, կան բնական է թղթեր, կան մամուլում կհանդիպենք տարբեր գործեր, բայց սովորաբար մեկ գործը, որը հայտնի է դառնում, դա այն գործն է, որը ստեղծվում է ճիշտ համատեքստի մեջ, դրան նպաստում են եւ ժամանակաշրջանը, եւ կապերը, եւ հարաբերությունները, եւ այն ձգտումներն ու երազանքները կամ ողբերգությունները, որ ընթերցողը ունի այդ շրջանում։ Իսկ հետաքրքիր է քննադատությունը կամ գրականության պատմաբանները կարող են սխալվում են ընտրությամբ, իհարկե, էլի ժամանակաշրջանի մտայնությունների, գաղափարախոսությունների համատեքստում կարող են ընտրել, բայց հետո այլևս չեն անդրադառնում, օրինակ ավանդաբար հայ գրականության դպրոցական դասագրքերում, բուհական դասագրքերում կարևորվում են, ընդգծվում են այսինչ ստեղծագործություններ, որոնք այսօր այդ գրողի ստեղծագործությունը վերանայման կարիք ունի եւ կարող է առանձնացվեն այլ գործեր եւս։ Տես մենք նման խնդիր էլ կա, ավելի լայն ընկալելի դարձնելու եւ այդ ավանդական դիսկուրսները փոխելու։ Իմ կարծիքով ոչ թե լայնի հարց, այլ դիսկուրսի հարց, այլ նաեւ ժանրի հարց, հա, այս արի ես էլ չմոռանանք, որտեվ նույն քո թվարկածաններում, երբ որ համաշխարհային գրականությունն էլ հիշեցիր, օրինակ չհիշեցիր բանաստեղծների Էմիլի Բրոնտեին հիշեցիր, Էվի Մարգարետ Միչելին, պետք է հիշեիր Սելինջերին, մյուսներին, որոնք ստեղծել են այնուամենայնիվ վեպեր, եւ վեպը բնականաբար ընդգրկած տարածությամբ, ասելիքով, խորքով այլ էֆեկտ ունի եւ վեպի դեպքում հեշտ է ստեղծել մեկ հզոր վեպ եւ դառնալ հանրայինի։ Օրինակ նույն Շոլոխովը բազմաթիվ վեպեր ունի, բայց Խաղաղ Դոն, հա, էլի օրինակներ եւ ուրիշ մի հարց էստեղից, եթե Շոլոխովին հիշեցիր, հեղինակության խնդիրը, այսինքն քննադատները, երբ որ գրողը հայտնի է դառնում մեկ գործով եւ հետագայում երկար տարիներ կամ չի ստեղծագործում կամ նմանարժեք գործ չի ստեղծում, սկսում ենք հասկացել, որ արդյոք նա է գրել։ Նույնը եւ Շոլոխովի դեպքում գիտենք, այդ քննարկումները լրջորեն եղել են եւ ուսումնասիրություններ, մեկ այլ հեղինակի, օրինակ Harper Lee դեպքում, որ ընդհանրապես ամբողջ կյանքում մեկ գործ էր գրել եւ վերջերս մայից հետո մի գործ էլ բանարեց, որը ըստ էության թերևս այդ ծաղրասարյակ սպանելը վեպի ինչ որ սևագիր տարբերակ է։ Եվ վերջո չմոռանանք Պաստերնակը ընդամենը մեկ վեպ գրեց, բայց ինչպիսի, Եղիշե Չարանցյանը ընդամենը մեկ վեպ գրեց, բայց ինչպիսի, Գուրգեն Մահարին մեկ մեծ վեպ գրեց, բայց ասենք ինչպիսի, եթե հայ գրականության օրինակներն ենք նայում։ Խաչատուր Աբովյանը մեկ, Աբովյանը մի հատ վեպ, բայց ինչպիսի, ասելիքս ավելի շատ ուրիշ տեղ է տանում, ժանրի կարևորմանը, հա, որովհետև նույն գրականագիտության մեկնաբանման տեսանկյունից ես եթե նայեմ, բնական է, որ վեպը եւ ժանրային որպես իրացում եւ տվյալ ժամանակաշրջանի տարբեր խնդիրների արտացոլում եւ գեղարվեստականացում մեկնաբանման տեսանկյունից բնականաբար շատ ավելի մեծ տարածություն է տալիս եւ անդրադարձել է բնականաբար շատ են, քան ընդամենը մեկ բանաստեղծությունը։ Մեկ բանաստեղծության հայտնի դիլերի մեջ որոշակի կամերայնություն կա այնուամենայնիվ, էլի, ոնց ասեմ, ալբոմայնություն, որը բնականաբար էֆեկտի տեսանկյունից չի կարող համեմատվել վեպի։ Ժանրը իհարկե կարևոր է եւ նաեւ թե ում է ուղղված, օրինակ մեծերի համար գրող շատ հեղինակներ կան, որոնք կյանքում մեկ անգամ որոշել են գրել մանուկների համար եւ հենց դրանով են հայտնի դարձել։ Պիտեր Պենի օրինակը գիտենք, Մերի Փոփինսի օրինակը գիտենք, այսինքն փոքրիկ իշխանն էլ։ Այո, նաեւ փոքրիկ իշխանը, որովհետեւ Անտուան դե Սենտ-Էքզյուպերին այդպես այլ գործեր էլ ունի, բայց բացի փոքրիկ իշխանը ուրեմն շատ քչերն են կարդացել կամ գիտեն այդ գործերը։ Այսինքն ընդգրկման շրջանակն է կարևորը եւ նաեւ մեդիա միջոցների առկայությունը, այդուհանդերձ պոեզիան
մնում է, եթե երգային է, պոեզիան մնում է, եթե հետո հիմն է դառնում օրինակ։ Պոեզիան մնում է, եթե իր մեջ կան անմահ տողեր, դու իհարկե խոսեցիր մի տողի առեղծվածի մասին, մի հատկանշական բան ասեմ, մեր ամբողջ 1980-ական թվականների վերջի հատկապես պոեզիան, մի անգամ Երջանկայի Շատակվաց Չեփրեմյանը հոդված գրեց մի տողի շուրջ, պտույտներ մի տողի շուրջ, եւ պարզվեց, որ ահա այդ շրջանում հայտնի դարձած կամ լավ հայտ ներկայացրած բանաստեղծների մեծ մասը ոչ թե ունի նույնիսկ գրքերի դեպքում ոչ թե ունեն առանձին ուժեղ բանաստեղծներ, այլ հատկանշվում են առանձին ուժեղ տողերով, օրինակ ինքը հիշում էր Վահագն Աթաբեկյանի Հարալեզներ այս գիշեր դուք ինձ չմոտենաք որպես դիակ ես դեռ կատարյալ չեմ տողը, Արմեն Դավթյանի մանկասայլակներով տանում են վաղվա կայաններին տողը, գիտեմ, այդ որ այդ շրջանի նույն Ներս Աթաբեկյանի մյուսների բանաստեղծների հիշում ենք, սրանք մի տողով հատկանշվող գործեր են։ Եվ սա մեզ էլի վերադարձնում է ժանրին, հա, որովհետև բանաստեղծությունը ամբողջականության մեջ արդեն նորագույն ժամանակներում այդպես ինքնին ապրող դժվար է։ Մենք այդ դրա շուրջ էլ առիթ ունեցել ենք խոսելու, որ այսօր շատ կան լավ բանաստեղծներ, այսօր շատ են տպավորիչ պատկերներ ստեղծում, շատ լավ բանաստեղծական ժողովածուներ կան, բայց կարծեմ ես էլ դու էլ դժվարացանք առանձնացնել ինքնին հիշվող մեկ բանաստեղծություն։ Երբ որ այդ խնդիրը կա այսօր ժամանակակից աշխարհում, ժամանակակից գրականության մեջ, ապա մեկ բանաստեղծությամբ հայտնի դառնալու ֆենոմենը կարծեմ արդեն դասագրքային եւ գրապատմական եւ մեր դասականների մեջ էլ իհարկե կարող ենք հիշել։ Հիմա եթե ասենք Եղիշե Չարենց, կհիշենք դրա ամենահայտնի բանաստեղծության ամենահայտնի տողը։ Ես իմ Անուշ Հայաստանի Արևահամ Տերյան միթե վերջին պոետն եմ ես եւ այլն։ Կամ մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին, չէ, այսինքն տողեր կան, որոնք ապրում են, բայց իհարկե այդ բանաստեղծական շարքի գրքի տարածության մեջ դու այդ ամբողջը չես կարող հիշել եւ անընդհատ կրկնել եւ շատ կարեւոր է ուրեմն կրթական միջավայրում դրա լինելը, դասագրքերի ձևով տարածվելը, տիրաժավորվելը, որպեսզի կարողանա այդ ստեղծագործությունը ապրել։ Սրանք իհարկե հետաքրքիր հարցեր են, բայց կրկին երբ համաշխարհային էլի օրինակներն եք տեսնում, միայն փաստորեն պայմանավորված չէ մեդիայով, միայն պայմանավոր հաճախ հեղինակների վարքը շատ դժվար է հասկանալ։ Օրինակ նույն Մարգարետ Միթչելը իր այդ ամենահայտնի Քամուց քշվածները վեպի հրատարակությունից հետո, եթե չեմ սխալվում, 36 թվականին է հրատարակվում, բայց ինքը մահանում է 49 թվականին ավտովթարից, էլի մինչ այդ չի հասցնում ինչ որ բան գրել կամ կրկին փորձեր կան հաստատ, բայց այդ փորձերը այդ մակարդակի վախենում են որ չհասնեն, որովհետև ամեն անգամ երբ դու հեղինակից ավելին ես ակնկալում, կամ ռուս գրականության մեջ խորհրդային շրջանի արդեն կա օրինակ Վենեդիկտ Երոֆեևի Մոսկվա Պիտուշկի այդ հայտնի պոեմը, վեպը, ինչպես հաճախ ասում են, որը էլի մնաց այդպիսին, թե հեղինակի կյանքով պայմանավորված, կյանքի հանգամանքներով, թե նաև ուղղակի մեկ անգամ հեղինակը կարծես կրակում է եւ այլևս սպառվում է ինչ որ ձևով կա այդ սպառման խնդիրը այդուհանդերձ։ Կարծում եմ կա նաև սպառման խնդիր, շատ եթե հեռուն չգնանք, արի բառը սպառվել չասենք, որտեղ գուցե նաև վիրավորական ինչ որ երանգ կա մեջը։ Այսպեսի նաև վերլուծություններ կարող ենք անել, օրինակ կյանքի վերջում նմանատիպ երանգներ կարելի էր որսալ, օրինակ Պարսևակի պոեզիայում իմ տպավորությամբ եւ եթե նա ապրեր բոլորովին այլ հարթություններ տեղափոխվելու նրա գրականությունը ինքնախոստովանանքի այդպես տարեր, չգրելու բնական է գիտենք Հրանտ Մաթեոսյանի ստեղծագործության մեջ կա, թեպետ հետագայում անտիպները ոչ թե հայտնաբերվեցին, այլ հրատարակվեցին եւ այլն, բայց ասենք որ այնուամենայնիվ նման բանը կա։ Այսինքն ինքնահաշվետվությունը գրողի կարող է բերել նման իրավիճակների եւ այդ գործերը մնա, բայց ես չեմ ուզի որ մենք հիմա հետադարձ եւ չարցարացված ափսոսանքով հիշենք օրինակ այն գործերը, որ չի գրել ենթադրենք Եղաֆեևը, կամ այն գործերը, որ չի ստեղծել նույն Մաթեոսյանը, բայց հետաքրքիր է տեսնել այդ մեծ գործերի կողքին նաեւ կարող է լինել, բայց ես կուզեի որ այդ արժեքները գնահատելու տեսանկյունից մենք գուցե մի փոքր ճիշտ չէ, գուցե դժվար է, եթե վերանանք կոնկրետ անհատականություններից ովքեր են ստեղծել, մենք այդ գործերը արդեն դնում ենք մեր լայն համատեքստում մեջ, որը կոչվում է համաշխարհային գրականություն եւ արժևորում ենք այդ տեսանկյունից եւ ավաղումները, ափսոսանքները կարծում են այդքան տեղին չեն։ Հիմա մեկ գործով, ուրեմն մեկ գործով եւ այն գրողը, որը կարողացել է մեկից ավելի ընդհանրենք
հազար Մարկեսը կամ Ֆոլկները կարողացել են վիպաշարեր ստեղծել Բալզակի պես, Տոլստոյի պես, Դոստոևսկու պես, դա էլ երևի ուրիշ ֆենոմեն է, որ պետք է ուրիշ ուղղությամբ վերլուծվի, բայց արդյունքում մենք պետք է գնահատենք այն ինչ որ կա։ Եվ ելի եմ ասում, այդ մեկ գործով հայտի դառնալու փաստ ալբոմային կամերային երևույթ կարող ենք տարկել, որը հետաքրքիր է որպես քննարկման առարկա, որպես հետաքրքիր երևույթ, ինչու այսպես է։ Բայց միշտ հետաքրքիր է տեսնել այս ստեղծագործողի այլ գործերի մեջ, այլ ժանրերի մեջ, ինչպեսին նա կարող է լինել, բայց այստեղ մի ուրիշ բանի ենք հանգում, երևի նաև ամփոփելով, որ կարծես թե լավ է, որ մարդը համաշխարհային հռչակ ունի, լավ, թեկուզ մեկ գործով շատ-շատերը դա էլ չեն ունենում, ամբողջ կյանքում ստեղծագործում են, բայց սա նաև արջի ծառայություն է մատուցում նրանց ինչ որ չափով խանգարելով նրանց հետագա ընթացքին։ Դա էլ կա, բայց եւ նաև ընթերցողական վերաբերմունքի վրա է շատ ազդում, որովհետեւ կրկին ընթերցողը արդեն ակնկալում է առնվազն դրա ուժգնություն ունեցող ստեղծագործություն։ Հակառակ էֆեկտի մասն են խոսենք, տես Լևոն Շանթը 1890-ականներին ստեղծում էր իմ կարծիքով չափազանց հետաքրքիր վեպեր, չափազանց, որոնք եւ ժանրային եւ այլ տեսանկյուններից նորություն էին մեր գրականության մեջ, բայց մեծ ուշադրության չարժանացավ, մինչեւ ստեղծեց հին աստվածները։ Եվ այսօր ինքը որպես հին աստվածների հեղինակ արժևորվելով, հա, նոր մենք հետադարձ գնում ենք դեպի այդ վեպերը, տեսնում ենք ինչ ընտիր վեպ է մնաց Բարովի Իրիկունը, ինչ ընտիր վիպակեկինը եւ այլն։ Այստեղ շնորհակալություն հայտնենք թատրոնին։ Օր նաեւ Գրիբոյեդովի օրինակն էլ ունենք, օրինակ հայտնի մեկ ստեղծագործությամբ Խելքից պատուհասը։ Ամեն դեպքում սա հետաքրքիր երևույթ է, որը հնարավորություն է տալիս քննադատներին առնվազն գուշակություններ անել, թե ինչպիսին կարող է լինել հեղինակը, եթե նա ողջ մնար, եթե նա շարունակեր ստեղծագործել, եթե գրեր եւ ինչ էլ կարող էր ստեղծել, բայց նաեւ մեր ուշադրությունը չի շեղում հենց այդ գործերից, որոնք անպայմանորեն պետք է ընթերցվեն։ Զուգահեռ ընթերցենք այն գործերը, որոնք մեկ օրինակ են, այն հեղինակների գործերը, որոնցով նրանք հայտնի են դարձել եւ եթե այլ գործեր ունեն, իհարկե լայնացնենք մեր հայացքը, ընթերցենք նաեւ դրանք։ Անպայման։